ոչինչ եւ բարի գալուստ Evil Block-ի հերթական մաս։ Այսօր ոտ երև երկու շաբաթ անցել է վերջին اپդեյթից ու ահագին աշխատանքային լիտարվել խաղի վրա, բավականին ծանր կտորների վրա արել, է ցորցալ։ Մենք եկեք միանգամից անցնենք փոփոխություն ինչ արվել է նախաճ կողմը ներքևի հատվածում, կարək նկատեք արդեն փլեյերի ստատերի բյուջետը կա։ Կյանք ստարմին է սովածություն ու цаրավի բարերը կա։ ու իրանց համար լոջիկա կա գրած, այս այդ կնանք, բայց միչև դրան հասնելը, ասեմ, ծույց դամ ինվենտարի վրա արված փոփոխությունները, crafting system-ը, որը որ անցած բանին ապդեթի ժամանակ դեմոի անում, հիմա կատարելա գործվելա։ Հիմա նախ եւ առաջ արդեն մաուս հովեր անելուց մենք ունենք sense pop-up, որը Pazeits վերցնում է համապատասխան դրվալները այս item-ի համար, որը մենք պետք է կրաֆտանենք ու ցույցա տալիս։ Այստեղ օրինակ նույն իր ինֆորմացիանից item-ի մասին։ Այստեղ ավելացվելա սլայդերը, որը թույլա տալիս խաղացողներին կրաֆտան ներդրել թե քանի հատ են ուզում որոշակի item-ից կրաֆտանել, որ հատի քաթի կրաֆտ չարվի։ Հիմա օրինակ կարամ նշեմ, չգիտեմ, 5 հատ։ Որ մայ ֆորսը իհ քամ կրաֆտ պաթընը նախ ավելացել է մեր craftin-ի այս բանը, բարը, timeline-ի բարը, որը ցույց տանի թե ինչքան ժամանակ է անցել ու ինչքան ժամանակ դեռ կա մինչև մեր item-ը craft լինի, որը լի, որը լի բազայից ամեն item-ը միամար ինդիվիդուալ դրվում է։ Այս э նաև ավելացել է cancel functionality-ն իման եթե ես ինվենտարը բացեմ, ասྟեղ ինքը նորմալ շարունակում ա տակից աշխատել, ավելացලා cancel functionality-ն, երբ որ մեն crafting, էր, մեն եմ, անելու, ինդար, մենք cancel ենք անում crafting-ը, կախված նրանից, թե քանի հատը մնաց այթեմ craft անելու, այդքան resource-ը հետա վերադարձվում մեզ ինվենտարում, ենք կարող ենք ասենք նորից, ասենք craft-ը սկսենք, հիմա cancel անեմ, resource-ները ամբողջությամ վերադարձվում են ինվենտար։ Crafting-ի system-ի մասով էսքանը, ասྟեղ արդեն ամեն ինչ ը վերջնական սարքացա պատրաստա միակ բանը ինչ մնում անել այդ ուղղակի արդեն բազայում այդմներ ավելացնելն ու փաստացի կարելի է ամեն ինչ կրաֆել ն ու բնականաբար էս վերաբերվում ամենակեն այդմներին որոնք կարելի է կրաֆել հենց ինվենտարի մեջից այլ ոչ թե ինչ-որ սթեյշններից դրա լոջիկան դեռ հետագա դեվելոփմենտի թեմա է ը հաջորդը հաջորդ բանը ինչը ուզում եմ դեմո անեմ այդ մեր փլեյերի ստատերի վիջեթնա։ Այտեղ խոսացի որ արդեն ավելացելա որոշակի բաներ։ Նախ եկեք հիսքենք ստամինայից։ Հիմա ունենք ստամինայի բար, որը որոշակի action-ը կատարելու դեպքում, օրինակ jump անելիս կամ զենքով հարվածելիս, որոշակի քանակությամբ ստամինա է մեզանից տանում։ Ու զենքով հարվածելու դեպքում, որոշակի action-ի դեպքում, եթե օրինակ մենք tool-ով հարվածում ենք ու բարի աճով կտանանք, օրինակ մեր քարին կամ ծառին, ինչ որ քանակի ստամինա ունենք, հետ ենք ստանում, որն ընդ չստացվի tool-ով ինչ որ բան ենք հարվեստանում ու մեր ստամինան անկապտեղը բծնում է։ ու, ու երբ որ մենք սպրինտ ենք անում, ստամինան ռեգենը կդեռնում է, բայց եթե 5 վարկյան ես սպրինտ չանեմ, կանգնած մնամ կամ ուղղակի քայլեմ, մեր ստամինան սկսում է пассив նորից ռեգեն լինել ու ոչ 100 regenerarvum, եթե հանկարծ ես էլի խرفնամ, կամ տեռնում եմ, կամ ինչ որ action-ն եմ անում, որ استամինա է դրենանում, ես استամինան կամացկմաց էլի իշնում է, հետո սկսում է regain լինել։ Կյանքերի լոգիկաները նույն ձև աշխատում է, իմի եթե player-ների քանակը սարկեմ 2, եկեք استեղ սենս անեմ, որ գնա վերևա։ Ա, խաղացողների մեկը մյուսին հարվածելուց արդեն դեմեջի ֆունկցիոնալթին կա։ Հիմա որ խփեմ այս աչքով մերկևը տենում եք, որ այս մի խաղացողի համար մենք արդեն դեմեջ ենք ուտում ու մեր կյանքերը ինչ որ քանակի փակասում է, կախված թե ինչ զենքով իմօրակ բարդիշով որ խփեմ, ավելի շատ է կյանքերը փակասելու։ Մահվան բանը դեռ չկա, այստեղ ակի վերևը տեքստը գրում player is dead, բայց հենց անիմացիաներ կամ մեր player-ի act-ը destroy անելու ֆունկցիոնալթին երված չկա դեռ որ։ Այդ այդ մասով ու մյուս ստատերի համար եկեք այստեղ ժամանակները ես մի քիչ կճիացնեմ, որpիսի դեմոի համար հեշտ լինի երևա։ Մենք ունենք սովացության ու ծարավի սանդղակներ որոնք пассив ժամանակի ընթացքում անընդհատ դրեյն են արվել։ Հիմա այս արագացեցի, որ շատ արագ դրեյն արվի, ու երբ որ իրանք իջնում են, հասնում են 0, մեր խաղացողի անկերը սկսում է պակասել։ Ջրի՝ ըստ պակասի παραգայում 3 խփը, իսկ եթե սոված է, 1 խփը, այս παραգայում երկուսն իջար հետա դรามար 4 խփով ամենվարքյան մեր կյանքերը իջնում, ա ուտենս կյանքերը իջնելու լավ ոչ զրո, ոչ մեր խաղացողը մահանա, ու ուստեն նոտիֆիկեյշնը ցույց տրվում է էկրանին, որ սոված ենք ու դիհայդրեյտե քառակուսի ջրի կամ օտելիկի աղբյուր գտնել, որ բանանի։ Ուտի, որ չ, չմահանա։ Էդել ինչը վերաբերվում է, բան, հիմա պասիվով դրված անձ, որ ա, ամեն րոպեն 1-ը drain արվում, ինչ որ խանակությամբ սնունդ եւ ջուր 60 վայրկյանում է ինչ որ խանակությամբ drain արվում։ Ու 15 վայրկյանում եթե ե հիշված ստատ զրոյի ահա ըլի չէր, ասենք սոված են կամ դիհիդրիզենք, 15 վարկանում եք դեմեջենք ուտելուն, այնս որ այնս չի էլի որ խաղացողը պահիտակ ունենցնացված որ ուտելիք չեր ավ կամ ջուր չեր ավ մոտը, շատ արագ կմահանա, չէ։ Հնարավոր չու տրվել է, է խաղացողին, որ ինքը հասնի օգտնի իր ռեսուրսները, օկտագորտի կոնսիբլները, բայց դե այդ բնականաբար փոփոխության ենթակա թեմաներ կարող լինի։ Ու ոնց որտե էսքան է էս պահի դրությամբ ինչի վերաբերվում էր ափդեյթներին հիմա փաստացի ունենք շատ լավ աշխատող կրաֆտինգի համակարգ, որը կարելի արդեն ու կայլի ասել ֆունդամենտը դրվածը։ Իրան հեշտ կարելի արդեն ընդլայնել ցանկացած ուրիշ territory-ի վրա, օրինակ նույն վարարաններում կրաֆտինգ ավելացնել եւ այլն եւ այլն։ Ուղղակի արդեն ստատերի համակարգ, որը լի աշխատում այ է, որ արդեն իրան կարելի է նայ վընդլայնել կոմբատի վրա տարբեր ձևերով օրինակ ավելացնել feinter-ի վրա stamina drain եւ այլնի վրա etvangshneld-ն երբ որ գրվի այդ ամայն չի կարվի Ըյդ ու հաջորդ քայլը հաջորդ բանը ինչը պլանավորում եմ անել դա բաննա consumable-ները կսկսեմ աշխատել consumable-ների վրա ստացվում քայսով բալ ակտերներ, օբջեկտներ, որը խաղացողը կարողանա աղ օգտագործել, օրինակ բենդիջներ կամ ինչ-որ կյանքեր լցնելու բոշներ, էլեքսիրներ, որը խաղացողը կարողանա խմի ու ասենք կյանք լցնի կամ ստամինայի ռեգեներացիան արագացնի եւ այլն եւ այլն, այլ, դեռ որ սկզնականի համար ինչ ծտվում է ամենապրիմիտիվ ուղղակի կյանքի HP potion-ներիցս կսկսեմ, հետո արդեն գնանք դեպոր ուությամենք շարժվում այդ կետից։ Մեր շնորհակալություն ովքեր հետևում են ձեր բլոգին, միշտոր հանդիպում։